Մագ ավտո շոուն այս անգամ ներկայանում է Մագ ավտո տուրիզմ իր հավելվածով։ Մագ ավտոն հերթական արտասահմանյան ուղևորության է մեկնել Չեխիա։ Օդանավակայանում Մագ ավտո ստեղծագործական խմբին դիմավորեցին մեր հայրենակիցները։ Չեխիայում բավական հայտնի չայ կամ ակնիշի ավտոմեքենայով, որի հետ կապված շատ հետաքրքիր պատմություն կա։ Իր գեղեցկությամբ Եվրոպայում առաջին քաղաքներից մեկը համարվող Պրահայում չայկայով շրջելով եղավ ռազմական ցուցահանդեսում գյուղատնտեսական ազգային թանգարանում։ Համտեսեց չեխական գարեջուր, հին քաղաքի հրապարակում հանդիպեց պատմական հին մեքենաների։ Դիտեք Մագ ավտո տուրիզմը հայկական երկրորդի եթերում։ Ուզելու Մագ ավտո նա արմենսկե տելևիզիա։